Վիրավոր զինվորները իրենց լավ են զգում, սահմանում իրավիճակը մնում է լարված, կայուն, վերահսկում է հայկական զինված ուժերի ստորաբաժանումների կողմից։ Գիտեք, որ վերջին ժամանակահատվածում սահմանային լարվածության առանձնահատկություններից մեկը դա ականանետների կրակոցներն են հակառակորդի կողմից։ Իհարկե, եթե նրանք դիպուկ են, ապա նրանք անպատասխան չեն մնում, նրանք պատժվում են, եթե հենց այնպես անկանոն են կրակում, ապա մենք պարզապես վերահսկում ենք այդ իրավիճակը։ Հայ ժողովուրդը այսօր կարող է վստահ լինել, որ իր որդին, իր զավակը, հայկական բանակը, հանձինս իրենց հարազատների, իրենց որդիների լավագույն կերպով վստահաբար վերահսկում են մեր սահմանները և Արցախի սահմանները, դեռ ավելին, շատ դեպքերում կանխարգելիչ միջոցառումներով նաև զսպման համապատասխան պայմաններ ստեղծում։